Բարեզեց, շարավեղագոմբի տաղավարում այսօր կխոսենք վերջին շրջանում ամենակնարգող խնդիրներից մեկի մասին։ Եթե Հայաստանում շարունակվեն ապագա երեխայի սեռի հատկանիշով ուղղության արհեստական ընդհատումները, ապա ըստ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի կանխատեսումների, մինչև 2060 թվականը Հայաստանը կկորցնի գրեթե 93,000 աղջիկ կամ ապագա մայր։ Մինչև 2000 թվականի յուրաքանչյուր տարի 2000 երեխա լույս աշխարհ չի գա միայն այն պատճառով, որ ձևավորվել է որպես աղջիկ, որոնք են սերով պայմանավորված պտղի նախածննդյան ընտրության հիմնական պատճառները։ Այս և այլ հարցերի շուրջ մեր հաղորդման շրջանակներում այսօր կխոսենք ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի երևանյան գրասենյակի գործադիր ներկայացուցիչ Գարիկ Հայրապետյանի հետ։ Բանալիության շնորհակալություն մեր ներկայացնելու համար, եւ այսպես այս մտահոգիչ վիճակագրության հիմնական պատճառները որոնք են, եւ իրականում ինչ սպառնալիքներ ու վտանգներ են ենթադրվում։ Իսկապես խնդիրը մտահոգիչ է, եւ խնդիրը որպեսզի տեղի ունենա որևէ հասարակության մեջ, ընդհանրապես անհրաժեշտ են երեք հիմնական պատճառներ, որոնցից մեկը դա ծնելիության անկումն է, որը Հայաստանում տեղի ունեցավ անկախացումից հետո, եւ մենք ունեցանք մոտ 2.5 անգամ ծնելիության ցուցանիշի անկում։ Երկրորդ պատճառը դա տղայի գերակայությունն է, ավելի շատ ցանկությունն ունենալ տղական աղջիկ, ինչը Հայաստանում մոտավորապես 6 անգամ ավելի է, հա, այսինքն Հայաստանի ընտանիքները 6 անգամ ավելի շատ ցանկանում են ունենալ տղաներ, քան աղջիկներ։ Երկրորդը դա տեխնոլոգիաների հասանելիությունն է, այս դեպքում գերձայնային հետազոտության հասանելիությունը, որը որ հնարավորություն է տալիս բավականին վաղ ժամկետում իմանալ ապագա երեխայի կամ պտղի սերը, դսերը սերը։ Սրանք են այն երեք հիմնական պատճառները, որոնց գոյության առկայության դեպքում դրա հասարակության մեջ տեղ են ունենում այս բարձրասական իրականում գործընթացը և երևույթը, որ կոչվում է երեխայի նախածննդյան սեռով ընտրությունը։ Մենք մի քանի հետազոտություններ իրականացրեցինք սկսած 2011 թվականից, և այդ թվում նաև ինչ հետևանքներ կարող են ունենալ մեր համար որպես Հայաստանի երկիր իր ամբողջ այս փունջով խնդիրների, որը կա հիմնականում ժողովրդական խնդիրների հետ կապված, և մի քանիսը դուք արդեն նշեցիք, օրինակ, որ մենք պոտենցիալ կարող ենք կորցնել մինչև 93,000 ապագա մայրեր, որը կարծում եմ բավականին մտահոգիչ խնդիր է, քանի որ մենք սրանով ուղղակի նվազեցնում ենք մեր մայրական բազան։ Բայց բացի դա, մենք ունենք սրա այս երևույթի նաև այլ բացասական կողմեր, և դրանցից ամենակարևորներից մեկը նաև, որ նման երևույթը բերում է հասարակության մեջ սեռերի նման ամուսնության, այսպես կոչված նվազում է ամուսնական շուկան, հա, համապատասխան սեռի ներկայացուցիչ գտնելու խնդիրը, ուրեմն առաջանում, բացի դա նաև այն երկրներում, որտեղ որ այս ֆենոմենը բավականին վաղուց ի հայտ է եկել, օրինակ Չինաստան, Հնդկաստան արդեն 30 տարի պայքարում են, առաջ են գալիս այնպիսի խնդիրներ, ինչպիսին են կրիմինալի բարձրացումը, որտեղ հասարակության մեջ համարտված թիվը, միայնակ համարտված թիվը բարձրանում է, և սա վերում է բացասական երևույթների։ Մյուսը շատ կարևոր սոցիալ-տնտեսական հետևանքը, որը որ կարող են ունենալ, նույն Չինաստանի օրինակը եթե վերեմ, այսօր մինչև 60 միլիոն միայնակ տղամարդու կա Չինաստանում։ Սա կարևոր է, որովհետև Չինաստանը, ինչպես Հայաստանը, չունի կայացած սոցիալական ապահովման այդ համակարգը։ Իսկ այս խնդիրները ավելի շատ սոցիալական խնդիրների արդյունք են ձեզ, թե իրականում նաև հոգեբանական կարծրատիպերի արդյունք են։ Առաջինը, այսպես հուզական մակարդակի վրա, բա իմ ազգանունը շարունակող չլինի, հա, այդ ուրեմն հոգեբանական կտրվածքի մեջ է, քանի որ մենք գիտենք, որ մեզ մոտ տղաներն են, հա, ազգանուն շարունակողը, պատրիարխալ հասարակություն որպես, կլասիկ պատրիարխալ հասարակություն, երկրորդը դա մեծահասակ տարիքում սատար լինելու խնդիրն է, այդ են ինչ որ ես ասեցի, չունենալով կայացած սոցիալական ապահովման համակարգ, ընտանիքները, ծնողները մտածում են, որ տղան պետք է իրենց կարողանա հետագայում
աջակցել։ Եվ սա նաև բերում է երրորդ հիմնական կետին, պատճառին, ինչին, որովհետև տղայի հնարավորությունները, ընդհանրապես տղամարդու հնարավորությունները հայկական հասարակության մեջ, մեր բնակչությունը ընկալում է, որ նրանք շատ ավելի բարձր են, շատ ավելի տղամարդու դիրքը շատ ավելի կարևոր է, քան ստեկնոլոգիական դիրքը, և հետևապես ֆինանսական, սոցիալական դիրքը և հնարավորությունները տղամարդու մոտ շատ ավելի շատ են և բարձր, որի հետևանքով և տղամարդը ավելի լավ հիմքեր կունենա ծնողներին հետագայում ապահովելու։ Սրանք են հիմնական այդ պատճառները, այնտեղ կան շատ ավելի այլ պատճառներ, ընդհանուր մինչև զինվորը մեզ պետք, որտեղ մենք անավարտ պատերազմի մեջ ենք, իհարկե, ոչ մեկ դրամա հետ չի, դրան չի առաքում, բայց եկեք մտածենք իսկ 20 տարի հետո այդ զինվորները որտեղից են լինելու, մտածեք նաև մի քիչ ավելի երկարաժամկետ առնելու։ Իսկ այս խնդիրը մենք իրականում ունեցել ենք միշտ, թե վերջին տարիներին ենք ավելի շատ խոսում այս մասին, որովհետև գաղտնիք չէ, որ հայերի մոտ ընդունված է ասել, որ մենք գնամ մեծար ազգենք, մեր ընտանիքներում մայրը միշտ համարվել է սրբություն, այս ամենի ֆոնին ինչպես է հակառակ պատկեր ստացվում։ Տեսեք, բայց մենք նաև ունենք այսպիսի ասացվածներ, որ 7 տղայով սեղանի նստես, հա, ամենաերևի լավ ծանրություններից մեկը։ Իրականում սա եղել է միշտ իրական ընտանիքներում, և եթե մենք նայենք մինչև 90-ական թվականների մեր ծնելիության այսպես կտրվածքը, 60%-ից ավելի ընտանիքներում փոքր երեխան, մինչև 90-ական թվականները եղել է տղա։ Սա ինչ է նշանակում, սա նշանակում է, որ ընտանիքները ունեցել են այնքան երեխա, մինչև ունենան տղա երեխա։ Քանի որ հնարավոր չի եղել պարզել, հա, ինչ սեռի երեխային ունենալու։ Իսկ 90 թվականներից, երբ որ ավելացավ ևս երկու այն նշած նախկինում նշած երկու հանգամանքներն են, այսինքն ծնելիությունը հանգում ապրեց, մինչև 1-2 երեխայի մոդելի է, ունեցի, իսկ եթե դու ունենում ես 1 կամ 2 երեխա, հավանականությունը, որ կունենաս 2 սեռի երեխա է, շատ ավելի նվազակ, հանց թե ասեք 3-4 երեխա ունենալու հավանական դեպքում, հավանականությունը հավասարական որոշ, 50-50 կարող է լինի աղջիկ կամ տղա ունենալու հավանականությունը։ Եվ երրորդ կետը դա տեխնոլոգիաները հասան Հայաստան և տարածվեցին դարձան հասանելի բոլորի համար։ Եվ սկսած 93 թվականից համաձայն ազգային ճակատագրական ծառայության տվյալների մենք ունեցանք արդեն սկսեցին տեսնել այդ շրջանը, որը հասավ իր ամենաբարձր կետին 2000 թվականին և սկսեց, երբ որ 100 աղջիկա հաշվարկով ծնվում էր 120 տղա, այսինքն 20% տղաները ծնվում էին ավելի։ Հետագայում մի քիչ նվազում ապրեց և այսօր 114-113 տղայ ծնվում 100 աղջիկա հաշվարկով միջին է Հայաստանում, իհարկե ըստ մարզերի տարբերություն կա և բավականին զգալի տարբերություն կա։ Առավելապես որ մարզերում են խնդիրը ավելի խորտային և որտեղ, որ մի քիչ ավելի բարվող վիճակում են։ Ամենաբարձր ուրեմն ցուցանիշը ծառայության բանասական ցուցանիշը դա Արագածոտնի և Գեղարքունիքի մարզերն են, որտեղ մենք ունենք 120 տղա, տղայի հաշվարկով 100 աղջիկ ծնվելու այս ցուցանիշը։ Իսկ ավելի բարձր վիճակում, շատ ուրախությամբ ուզում եմ նշել, լինելով այստեղ այսօր Սյունիքի մարզում, Սյունիքի մարզն է, որը իհարկե նորմայից շեղումը ավելի բարձր է, քան պետք է լինի նորմանա, այսինքն 102-106 տղա 100 աղջիկան, դա բնության կողմից հաստատված այն ցուցանիշն է, որը ընդունվում է նորմալ։ Սյունիք մարզում այսօր ցուցանիշը 110-112 է, այսինքն համեմատական առումով մոտ 2 անգամ ավելի բարվոք է իրավիճակը, քան թե Գեղարքունիքի կամ Արագածոտնի մարզում։ Հանրապետեն, հասկանալի է, որ խնդրի հաղթահարման առումով երկարատև աշխատանք է պետք իրականացնել, հետաքրքիր է գործողությունների ռազմավարության առումով Հայաստանում ինչպիսի պլաններ ունեն և ինչպիսի պլաններ կան և օրակարգային հարցեր ինչ գործողությունները բնույթվում։ Ես ուրախ եմ նշելու, որ 2014 թվականի վերջին Հայաստանի Հանրապետության վարչապետը հրամայել է
տվեց առողջապահության եւ սոցիալական նախարարություններին, որպեսզի նրանք մշակեն գործողությունների ծրագիրը այս բացասական ֆենոմենի դեմ պայքարի եւ կարծում եմ, որ ամենամոտ ժամանակները, քանի որ ժամկետը առաջադրանք իրականացնելու նշված էր մինչեւ 2015-ի մարտի վերջը, կներկայացվի կառավարություն արդեն գործողությունների ծրագիր, որը որի մեջ կպարունակի տարբեր ուղղություններ, սկսած օրենսդրական փոփոխություններից, վերջացած քաղաքացիության, և կառավարության կողմից ընդունվելու դեպքում կարծում եմ արդեն շատ կոնկրետ քայլերով 3 տարվա ակտերվածքով կառավարությունը կլինի 3 տարով, կկատարվեն քայլեր այս բացասական երևույթի դեմ պայքարելու և փորձելու բերել հավասարակշռության մեր հասարակության մեջ տղաների և աղջիկների թիվը։ Հայաստանում գործող օրենքով մոր ցանկության փոխության ընդհատումը հնարավոր է մինչև 12-րդ շաբաթականը և սերը հնարավոր չէ որոշել մինչև 10 շաբաթական։ Հետաքրքիր է, գործող օրենքը հնարավորություն տալիս է, որպեսզի խնդիրը մի փոքր մեղմանա։ Իրականում մինչև 12 շաբաթական թույլատրելի հստակական ընդհատումը այլոք ճիշտ է այդպես է, բայց սերը կարելի որոշել սկսած 12-ից մինչև 15-րդ շաբաթը, որ հավանականության, ճշգրտության հավանականությունը բարձր շատ ավելի չսխալվելու, այսպես ասեմ։ Եվ այդ առումով այստեղ կա երևի թե մի քիչ հնարավորություն, որտեղ որ կարելի է օգտագործել օրինական և ոչ օրինական քայլի հետ կապված, եթե մենք 13-րդ շաբաթականում կարողանում ենք տեսնել մեծ ճշգրտության ինձերը տվյալ կնոջ մոտ, ապա եթե կինը որոշում է գնալ հարստական ընդհատման, դա երևի թե մի քիչ օրենքից դուրս է, քանի որ 12 շաբաթական անթույլատրելի ժամկետը։ Այնպես որ այստեղ կան օրենսդրական բացեր, որը նաև այս որոշումով, այս գործողությունների ծրագրով, որի մասին ես խոսեցի, միգուցե հնարավորություն լինի նաև այդ օրենսդրական բացերը փակել և հնարավորությունները նվազեցնել ոչ օրինական քայլերով իր համար։ Աշխարհի մի շատ երկրներում նմանատիպ գործողությունները նաև քրեորեն բաժերի արարք են համարվում, հետաքրքիր է Հայաստանում այս ուղղությամբ աշխատանքներ տարվում են, թե ոչ։ Ես չեմ կարծում, որ կքրեականացվի այս գործողությունները այս քայլերը, և նաև չեմ կարծում, որ դա անհրաժեշտ է, որովհետև քրեականացումը կբերի, ես մտահոգություն եմ, կբերի շատ ավելի վատ հետևանքների, քանի որ նման հարցում քրեականացումը երևի թե ավելի հաջող կաշխատի այն համակարգում, որտեղ որ գոյություն ունի կայացած իրավապաշտպան մեխանիզմներ և վստահություն այդ իրավապաշտպան և մեխանիզմերի ուղղությամբ։ Ցավոսարտի Հայաստանը դեռ այնտեղ չի, որ վստահությունը այդ մարմինների նկատմամբ բարձր լինի, և այս առումով կարծում եմ, որ դա կարող է շատ ավելի մեծ խնդիրներ առաջացնել կամ ստեղծություններ լինել։ Սա առաջինն է, և երկրորդը իրականում այն երկրներում, որտեղ օգտագործել են այդ քրեականացումը, շատ մեծ հաջողությունների չեն հասել այս առումով, և չեմ կարծում, որ Հայաստանը բացառություն կլինի, եթե մենք նաև այդ ճանապարհով։ Իրապես արգելքները շատ դեպքերում նաև այլ խնդիրների են հանգեցնում, շատ դեպքերում խոսվում է նաև այն մասին, որ օրենքով արգելելու պարագայում կանայք նաև դեղորայքային միջոցով են դնում հղիության արհեստական ընդհատման։ Հայաստանում նման դեպքեր ևս եղել են, ուզում եմ հարցնել, ինչպես եք այս խնդրի դեմ փորձում պայքարել։ Իրականում այո, լավ հարց եք վարձացնում, Հայաստանում դեղորայքային ընդհատումները վերջի տարի երկրի բավականին մեծ թափ հավաքեցին, և պատճառներից մեկը նաև այն էր, որ դեղորայքը ազատ վաճառքում էր և բավականին մաչելի գնով ազատ վաճառքում էր գտնվում,
որը որ վերում էր այն հետևանքին, որ կանայք ուղղակի գնում էին այնտեղ, այդպես առանց որևէ խորհրդատվության բժշկի կողմից օգտվում էին դրանից, և հետո դա վերում էր շատ ավելի վատ հետևանքներին, արհեստություններ, այն առողջապահապանությունները, ընդհանուր մինչև մահացության դեպքերը։ Եվ որպեսզի մենք որևէ կերպ փորձենք բարելավել իրավիճակը այս ոլորտում, առողջապահության նախարարության հետ համատեղ մենք փորձեցինք ներդնել այդ արգելքը, այսպես ասեմ դա, որը որ արտահայտվեց այն բանում, որ դեղորայքը հասանելի դարձավ դեղատոմսի արկայության դեպքում, այսինքն դա նշանակում է, որ կինը պետք է հանդիպի բժշկի հետ, ստանա համապատասխան խորհրդատվություն, հետո նոր օգտվի այդ դեղամիջոցից, ինչը կարծում եմ կբերի դրական արդյունքներ, և մենք կտեսնենք, եթե մոտավորապես դեռ մի քանի ամիս է անցել, այս փոփոխությունից հետո, վիճակագրությունը մի քիչ ուսումնասիրելուց հետո կտեսնենք, համոզված եմ կտեսնենք դրական ուղիներ այս փոխությունը։ Պան Հայրապետյան, ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի Երևանյան գրասենյակը խնդրի լուծման ուղղությամբ ֆիզիկական աշխատանք է իրականացնում վերջին տարիների ընթացքում։ Հետաքրքիր է, դրական առումով տեղաշարժներ ունենք։ Ես մեծ ուրախությամբ ուզում եմ նշել, որ իսկապես սկսած 96 թվականից բնակչության հիմնադրամը ՄԱԿ-ի Հայաստանում գործունեությունը ծավալել, և այո, մենք մի քանի երևի թե այսպես նշանակալի արդյունքներ, ամենակարևորներից մեկը, որ ուզում եմ նշել, դա սկսած 2000 թվականից մայրական մահացության անկումը, մոտավորապես 3 անգամ, 2000 թվականի հետ միմաց մի այսօրը, սա կարծում շատ լուրջ նվաճումը։ Երկրորդը ես նաև ուզում եմ նշել Հայաստանում արհեստական ընդհատումների թվի մոտավորապես 2-3 անգամ անկումը, որ տեղի ունեցավ 2000 թվականից հետո, տարբեր հետազոտությունների շարունակական հետազոտությունները նաև սենապացությունը, որ մենք ունենք այդ առաջընթացը։ Երրորդը միգուցե դեռ մի քիչ շուտ է խոսել երրորդ կարևոր նվաճման մասին, բայց եթե վերադառնանք մեր այսօրվա թեմային, ծերով պայմանված ընտրովի աղյության ընդհատումները, ապա վերջին 2 տարիների ընթացքում մենք սկսում ենք նկատել որոշակի նվազում այդ ցուցանիշների, դրական նվազում այդ ցուցանիշների մեջ, ինչը կարծում եմ հանդիսացավ նաև մեր ներդրման արդյունք, քանի որ մենք վերջին 4 տարիների ընթացքում բավականին լուրջ ներդրվածություն ենք ունեցել, մասնակցություն ենք ունեցել խնդրի առաջին բացահայտելու և բարձրացնելու, և հետո դրա այդ խնդրի հետ կապված մի շարք աշխատանքներ իրականացնելու։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության ու ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի Հայաստանյան գրասենյակի ուսումնասիրությունների արդյունքներով Հայաստանը համարվում է ծերացող երկիր։ 2050 թվականին Հայաստանում բնակչության միջին տարիքը կլինի 50 տարեկան։ Ծերացումը գլոբալ խնդիր է, նկատվում է ամբողջ աշխարհում։ Հիմա Հայաստանի իրավիճակը ինչպիսին է և ինչ քայլեր է ձեռնարկվում այդպիսին։ Բնական գործընթացի մեջ ենք, այո, դուք ճիշտ եք ասում, Հայաստանը արդեն դասվում է ծերացող երկրների շարքի, և ևս մի քանի տարի հետո արդեն մենք հատենք այդ ծերացած երկրների շենքը, և մինչև 2020 թվականը մենք արդեն կունենանք 13%-ից բարձր բացում և ավելի տարիքի բնակչություն ամբողջ Հայաստանում։ Պայմանավորված է այս երևույթը մի քանի հանգամանքով, առաջինը, որ ինչպես ասացի, Հայաստանի քաղաքականությունը լուրջ անկում ապրեց անկախությունից ի վեր, բայց նաև երկրորդ լուրջ հանգամանքը կարող է, որ ազդում է Հայաստանի բնակչության ծերացման ցուցանիշին, դա բարձր միգրացիայի տեմպերն է։ Ինչպես մենք գիտենք, միգրացիան հիմնականում ազդում է վերարտադրողական տարիքի, այսինքն ամենագործուն տարիքի բնակության վրա, և
նրանք ովքեր մեկնում են միջև 40-45-50 տարեկան առույգ բնակչությունն է, իսկ մնացողները կամ միջև 15 տարեկան երեխաներն են մնում, կամ արդեն ավելի մեծ հասակի հասած բնակչությունն է։ Այս առումով մեզ մոտ ավելի արագացավ բնակչության ծերացման գործընթացը։ Հիմա ինչ քայլեր են արվում։ Շատ բարդ գործընթաց է, ոչ մի երկիր, անգամ շատ ավելի հզոր և ավելի հարուստ երկրներ չեն հաջողել իրենց քայլերում, որովհետև մեծ հաջողությամբ պայքարել այս գործընթացի դեմ։ Դրանք հասկանալով դա նախընտրել են այդ տարբերակ, փորձել օգտագործել այդ մարդկանց, 60 և ավելի տարեկան մարդկանց պոտենցիալ ներուժը։ Այսինքն օգտագործել նրանց գիտելիքները, փորձը և պահել նրանց հասարակության մեջ, ապահովել կրթություն ամբողջ կյանքի ընթացքում, այս գործընթացը, որպեսզի նրանք իրենց հիմնական աշխատանքը հավատալով թոշակի անցնելուց հետո կարողանան շարունակել ներգրավված մնալ հասարակության մեջ և կարողանան օգուտ բերել, շարունակել տնտեսական արժեք ստեղծել հասարակության մեջ։ Լավագույն օրինակը, որը կարող են բերել, դա երբ թե Գերմանիայի օրինակն է, որովհետև չնայած նրան, որ այսօր Գերմանիան Եվրոպայի ամենածերացած երկրներից մեկն է, չնայած դրան, այսօր Գերմանիան Եվրոպայի ամենաարագ և ամենավստահորեն զարգացող, տնտեսապես զարգացող և աջող երկրներից մեկն է։ Եվ դա հետևանքն է, որ չնայած նրան, որ արդեն այսօր միջին տարիքը Գերմանիայում 48 տարի է, նրանք վաղուց արդեն սկսեցին պատրաստվել սրան և համապատասխանորեն փոխեցին իրենց տնտեսության ստրուկտուրան և իրենց ծառայությունների տրամադրվող ծառայությունների ստրուկտուրան։ Սա բերեց նրան ինչ որ մենք ունենք, այսինքն ծերացումը դա խնդիր չէ, այլ ավելի շատ պետք է մտածել, թե ոնց պայքարը, ոնց հետ, այո, չէ, ինքը չպետք գլխացավանք լինի, որտեղ վերջում ծերացումը, գիտեք, նաև դրական երևույթի հետևանք է, որովհետև մարդիկ սկսել են ապրել շատ ավելի երկար։ 50-ական թվականներին 50 տարեկանից ավել բնակիչ փողոցներում ամբողջ աշխարհը տեսնել է շատ ավելի բարդ էր։ Հիմա մեզ մոտ միջին տարիքը աշխարհում մոտավորապես 80-ը, այլ ոչ թե միջին տարիքը ներառություն, այլ կյանքի տևողությունը ամբողջ աշխարհում միջինը 80-ը, 80 տարեկան։ Սա բավականին լուրջ ցուցանիշ է և մենք կարող ենք ուրախանալ, որ մարդիկ սկսել են ավելի երկար ապրել, նշանակում ավելի առողջ ապրել և այլն։ Եվ սա ուղղակի պետք է օգտագործել, ճիշտ օգտագործման ձևով են և չվախենալ այս խնդրից, այլ ուղղակի փորձել օգտագործել դա մեր օգտի համար։ Դուք ներկայացրեցիք մի քանի օրինակներ աշխարհի տարբեր երկրներում գործող, կարծում եք, որ Հայաստանում հնարավոր է ներդնել այդ ամենին և գործող են Հայաստանում։ Գիտեք, մենք այլ տարբերակ չունենք, մենք պետք է դա ունենք, որովհետև թվերը խոսում են, ես արդեն ասեցի, դուք էլ նշեցիք, որ մենք ունենանք միջին տարիք, մոտավորապես 50 տարեկան, ընդամենը 20 տարվա ընթացքում։ Եվ ամենագործուն քայլերից մեկը, չնայած շատերը և կա այսպես ընդվզում այս գործընթացի դեմ, ես ուզում եմ նշել կենսաթոշակային բարեփոխումների գործընթացը։ Մինչև այսօր Հայաստանում գործում է սերունդների համար աշխատության այս մոդելը, հա, այն կենսաթոշակային առումով, այսինքն ես աշխատում եմ, վճարում եմ հարկերս, իմ ծնողները ստանում են իրենց կենսաթոշակ, հետո ես մեծանում եմ, երեխասամն է արդեն աշխատում, վճարում է հարկեր, ես ստանում եմ կենսաթոշակ, սխեման սար։ Բայց, քանի որ մենք խոսեցինք, որ այդ աշխատանքային տարիքի բնակչությունը փոքրանալու է և ոչ աշխատանքային տարիքի բնակչությունը մեծանալու է, որովհետև մենք ծերացման գործընթացում ենք, այսինքն կախվածության գործակից կոչեցյալ է, և որ մեկ քանի աշխատող պետք է պահի մեկ չաշխատողի, այսպես այս գաղափարը սկսում աշխատել, մենք տեսնում ենք, որ եթե մենք ընդամենը 20 տարի, 30 տարի առաջ ունեինք 7 աշխատող վճարում էին մեկ չաշխատողի համար,
Այսօր մենք ունենք արդեն 3-8 աշխատող վճարում են 1 աշխատողի համար, 20 տարի հետո մենք ունենանք 1-8 աշխատող, որոնք պետք է վճարեն 1 աշխատողի համար. Այսինքն սոցիալ-տնտեսական բեռը աշխատողի վրա շատ մեծանում է, և սա ուղղակի կայուն համակարգ չի, հնարավոր չի պահպանել սա. Եվ այն կենսաթոշակային բարեփոխումը ես համաձայն եմ կարելի քննարկել, որ սխալ արվում, էֆեկտիվ չի արվում և այլն, բայց մենք որ պետք է արվի, մենք այլ ճանապարհ չունենք, որովհետև մենք ուղղակի բավականաչափ աշխատող տարիքի բնակչություն չենք ունենալու, որպեսզի կարողանա սա տարի ոչ չաշխատող, չաշխատող բնակչությանը, սա լուրջ խնդիր է և կարծում առաջին քայլերից, բարեփոխման քայլերից մեկը այս խնդիրը լուծելու համար հենց այս կենսաթոշակային բարեփոխումը պետք է լինի։ Այլ ընտրանքային տարբերակները ևս առաջարկում են, թե սա հենց հիմնական նախապայման է, ասես։ Այդ կենսաթոշակային բարեփոխումը ձեր ասման բարեփոխումը։ Չէ, դերը սա քայլերից մեկն է, շատ ամենակարևորներից մեկը երևի թե, բայց կան շատ տարբեր մոտեցումներ։ Այ ես արդեն նշեցի կրթություն ամբողջ կյանքի ընթացքում, որպեսզի փորձեմ մեծահասակ աշխատուժը շարունակել պահել, ռեսուրսը օգտագործել, որպեսզի նրանք շարունակեն տնտեսական արժեք արտադրել, փորձը օգտագործեն, գիտելիքները օգտագործեն, և վերջովերջով շատ կարևոր երևի թե հանգամանքը պահեն այդ մեծ քանակով մարդկանց բարեհոգեբանական այսպես մակարդակը, որ և հասարակության ուսերին ուղղակի ծանրություն բեռ չեն նստած որպես այդպես, սա շատ կարևոր է կարծում եմ։ Պարոն Հարաբերյան, ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի Երևանյան գրասենյակը բավականին լուրջ ուսումնասիրություններ է իրականացնում շատ տարբեր ոլորտներում։ Հետաքրքիր է, վերջին տարիներին ունենք այնպիսի ոլորտներ, որտեղ առաջխաղացումը ստեղծան բավականին շոշափելի է։ Եթե մենք դիտարկենք ժողովրդական ոլորտը, ապա կարծում եմ, որ ուրախացնելու շատ բան չեն ունենա ասելու, բայց մյուս կողմից, եթե մենք դիտարկենք օրինակ առողջապահության կամ մայրական առողջության վերաբերական առողջության ոլորտը, ինչի մասին մենք արդեն խոսեցինք, մենք ունեցանք մայրական մահացությունների լուրջ նվազում, սա շատ, իսկապես շատ լուրջ ձեռքբերում է։ Սա նաև լուրջ ձեռքբերում, որտեղ Հայաստանը այս ցուցանիշով հասավ հազարամյակի նպատակներին, հա, շատ մոտեցավ, եթե չհասավ, ապա շատ մոտեցավ հազարամյակի նպատակներին։ Նրբություն իսկ ինչի արդյունք է դա։ Շատ տարբեր, ուրեմն, գործընթացներ տեղի ունեցավ և գործողություններ տեղի ունեցավ, բարձրացավ որակը նաև ծառայությունների, հա, առողջապահական ծառայություն տրամադրող հիմնարկների որակը, հասանելի դարձան տեխնոլոգիաները, կառավարությունը որոշակի քայլեր արեց, օրինակ շատ կարևոր դեր խաղաց այդ գործընթացում ծննդավայրության սերտիֆիկատի ներդրումը, որը որ ստիպեց մայրերին առնվազն 4 անգամ հղի կանանց, ապագա մայրերին, առնվազն 4 անգամ հղիության ընթացքում անցնել բժշկական հետազոտություն, նա անվճար անցնել այդ հետազոտությունը, որը թույլ տվեց ժամանակին անխարգելել այն բարդությունները, որոնք որ կարող էին բերել հիվանդությունների կամ աստված մի առասցել մայրական մահացության, սա բավականին լուրջ դեր խաղաց այս գործընթացում, նաև մարդիկ ավելի շատ սկսեցին օգտագործել կանայք հիմնականում ավելի շատ սկսեցին օգտագործել ժամանակակից հակակնարիչները, այսինքն փոխարինեցին արհեստական ընդհատումները, որը որ կնոջ առողջության համար շատ բացասական երևույթ է, շատ ավելի ցիվիլ և ժամանակակից մոտեցումը, որպեսզի նրանք չդիմեն այդ ծայրահեղ քայլին, երբ որ անցանկալի հղիություններ ունենում և այլ, մի քանի հանգամանք բերեց նրան, ինչի որ ունեցանք, մյուս այսպես հաջողությունը կարող եմ ասել նաև երեք թե մեր հասարակության ավելի բաց, այսպես բաց լինե, բացվել է տարիների ընթացքում, կնոջ դերի բարձրացման առումով ուզում եմ ասել, շատ կարևոր է, միգուցե մենք դեռ չենք ասել ինչ-որ շատ բարձր մակարդակի, բայց եթե ես հետ եմ 10-15 տարվա կտրվածքով, կարծում եմ բավականին լուրջ առաջընթաց ունենք նաև այս առումով, և
turistikan ansvarsfullt kentrum av orter och resor men kan vara påverkade. Lavagun orinat när det smäcker när det kommer med en grupp ingenjörer intensivt աշխատանք կարող են անել, որպեսզի հասարակությանը բերեն այն բարիքները եւ այն բարեկեցությունը, որը որ նրանք ունակ են անելու եւ ունակ են բերել։ Շնորհակալություն, եւ քանի որ մեր հաղորդումը մոտենում է իր ավարտին, ես կխնդրեմ, որպեսզի ձեր ուղերձը մեր հեռուստադիտողներին մասնավորապես կանանց ներկայացնեք, ինչ կարծիք ունեք։ Դժվար է կարճ ձևակերպել, բայց փորձեմ, հա։ Կանայք մեր հասարակության ուղիղ կեսն են և կանայք, ինչպես մենք ավելի ու ավելի շատ ենք համոզվում վերջի շրջանում, ունակ են բերել այն փոփոխությունը, բերել այն բարեկեցությունը, որը որ անհրաժեշտ է մեր հասարակությանը, այն միգուցե բարեհոգեբանական վիճակը, որը որ ի վիճակի են փոխել կանայք, շատ ավելի կարևոր դեր կարող է խաղալ, քան ստեղ այլ մնացած փոփոխությունները, լինի դա տնտեսական, լինի դա սոցիալական ու այլ։ Այնպես որ ես ուզում եմ, որ մենք լինենք հավասար հասարակություն, որտեղ բոլորը կարող են իրենց ներուժը օգտագործել և ծառայեցնել մեր հասարակության բարեկեցության համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Հարապետյան իմ հարցերին պատասխանելու համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ այսօր մեր հաղորդման հյուրն էր ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի Հայաստանյան գրասենյակի գործադիր ներկայացուցիչ Գարիկ Հարապետյանը։ Շնորհակալություն, հաջողություն։